Sıkışma? Diyete. Sıkışma. Բարևձեզ, Սարգելի գյումրեցիներ, հարգելի հայրենակիցներ, արդեն սկսում ենք իրազերման երգը և հույս ունենք, որ այս մեկնարկից հետո կայլ առ կայլ գյումրեցիները կմիանան այս գործընթացին։ Խնդիրը անձը չէ, նորից կրկնենք, խնդիրը Կուսակցությունները չեն, խնդիրը պաշտոնները չեն, խնդիրը Արցախն է, խնդիրը Հայաստանն է, իր տարավոր խնդիրներով, որոնք լուծելու հետ կապված օրվա իշխանությունը առաջարկում է ստորացուցիչ պայմաններ մեր համար, որին մենք բոլորս համաձայն չենք և ինչի պատճառով հավաքվել ենք այստեղ եւ օրը շարունակ process ենք տանում եւ հիմա միացել ենք Գյումրբա բոլոր ընդդիմադիր ուժերին եւ փորձում ենք նաեւ ձեզ բոլորիդ կոչանել որպեսի միանաք այս process-ներին Գյումրին իր պատվախնդրությամբ եւ արժանապատվությամբ առաջիններից մեկն է կանգնած եղել հայաստանյան բոլոր խնդիրների կողքին Եվ այս գործընթացը նույնպես դրա մի պատմական մասնիկն է։ Բարև ձեզ, սարգելի հայրենակիցներ։ Ողջունում ենք Գյումրիին։ Ողջույն Շիրակի մարշ։ Ողջույն Գյումրի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ